Ես ինքս քրիստոնյա մարդ եմ, հավատում եմ եկեղեցուն։ Միանաք Նիկոլ Փաշինյանի այդ եկեղեցու կաթողիկոսի հրաժարականի։ Չէ, չեմ միանա։ Կանեք նման բան։ Իհարկե չէ։ Իհարկե չէ։ Նորմալ մարդը նման բան կանի, այդ արդեն ինձ թվում է պատասխանն է, չէ, նրա իրավիճակի։ Նորմալ մարդը երբեք նման բան չի անի։ Դուք պատրաստ եք Նիկոլ Փաշինյանի։ Ոչ մի բան էլ պատրաստ չեմ, տղա ջան։ Իրա հետ ընդհանրապես ոչ մի բան։ Չեմ կարծում, որ կառավարությունը պիտի խառնվի եկեղեցու գործերի մեջ։ Կա գոյություն ունի վեհարան, վեհաժողովներին մասնակցում են բոլոր տեր հայրեր, բարձրաստիճան հոգևորականներ, թող իրանք որոշեն դա, ոչ թե քաղաքացին որոշի։ Պարոն Փաշինյան, մինչև կաթողիկոսին փոխելը ավելի այն մյուս օղակների աշխատանքով էլի ավելի բարենորոգում լինի, որտեղ մյուս օղակները բացի 911-ից, 911-ը շատ լավ է աշխատում, բայց այն մյուսներից դժգոհ ենք։